Ես այսօր առադանալու եմ մի նախագծի, մի ցուցահանդեսի մասին եմ պատմելու, որը հիմա դեռ ընթացքի մեջ է, այնտեղի ունեցում, այն ուրեմն բացվեց այս նախորդ տարվա նոյեմբերին, նոյեմբերի սկզբին, Վիեննայի ճարտարապետության թանգարանում, նախագիծը այս կոչում է կոնկրետ սովետական մոդեռնիզմ, անհայտ պատմություններ 1955-ից 91 թվականների ընթացքում, հա, խորհրդային ուշ մոդեռնիզմի պատմության անդրադառնող ուրեմն նախագիծ էր, և այն մտնում էր ավելի մեծ նախագծի մեջ, որը սկսվել էր ոչ ավելի ոչ պակաս 9 տարի առաջ, որ կոչվում էր տեղային արդիություններ, և այդ նախագիծը ուսումնասիրում էր այն բոլոր փոփոխությունները, այն բոլոր տրանսֆորմացիաները, որոնք տեղ հետան խորհրդային, քաղաքաշինական և ճարտարապետական պրոցեսներում երկրորդ համաշխարհային ուրեմն պատերազմից հետո, և խոսքը գրում է ոչ միայն խորհրդային ուրեմն տարածքի մասին, խոսքը գնում էր ավելի ընդարձակ աշխարհագրության, որը սկսվում էր հարավ արևելյան Ասիայից և հասում էր ընդհուպ մինչև Լատին Ամերիկյան երկրներ։ Խոսքը գնում է պատմությունների մասին, որոնք ավելի քիչ հայտնի են, զորաբար որովհետև արդի նախագիծը, որպես այդպիսին մոդեռնիստական նախագիծը, ավելի շատ և մասնավորապես ճարտարապետության մեջ ինքը ասոցիացվում է արևմտյան, հա, մշակութային համակարգի մեջ, մոռանալով մի կարևոր մի խնդիր, որ մոդեռնիզմը ինքը չի ենթադրում զուտ էսթետիկական արտահայտում, այն նախ և առաջ փոխկապակցված է հասարակական նոր սիստեմների կառուցման հետ, նոր գաղափարների հետ, և այս ցուցահանդեսը, որը որ տեսնում եք, որ առադառնում է զուտ միայն խորհրդային ուշ մոդեռնիզմի պատմությանը և ձևակերպված է Գևորգ Քոչարի 65 թվականին կառուցված Սևանում գրողների միության պանսիոնատի նոր կառուցված մասնաշենքով, վերջին մասնաշենքով, այն առադառնում էր այն էվոլյուցիային, որը սկսվել էր դեռևս 20-րդ դարի սկզբին, և ինչպես այն ավարտվեց, նախագիծը չէր դիտարկում խորհրդային մոդեռնիզմը զուտ որպես ինչ-որ մի էկզոտիկ երևույթ, նախագիծը փորձում էր կատարել էնցիկլոպեդիկ ուսումնասիրություն, խորքային ուսումնասիրություն այդ այն բոլոր սոցիալական, քաղաքական, մշակութային նախադրյալների, բոլոր այդ այն դիսկուրսների, որոնց արդյունքը վերջին հաշվով այդ այն ճարտարապետություններ, որը մասամբ այսօր հասել է ինչ-որ մեր օրերը, և ճարտարապետությունը վերջ-վերջով մնացել է միայն այ այն վկայությունը, այ այն նախագծի կամ այ այն դիսկուրսի հիմնական խնդիրների, որոնք որ առկա էին խորհրդային շրջանում, և առադառնալով այդ պատմությանը և դիտարկելով այն ճարտարապետության միջոցով, շատ հետաքրքիր վերլուծություններ էին արվում ոչ միայն քաղաքաշինական տեսանկյունից, ոչ միայն ճարտարապետական տեսանկյունից, այլ ավելի ընդլայնված մշակութաբանական տեսանկյունից էին փորձում դիտարկել այդ կառույցները, փորձելով հասկանալ, թե ինչ տարօրինակ խզում տեղի ունեցավ հանրային գիտակցության մեջ 50-ականներից սկսած ընդհուպ մինչև սովետական միության ակումը, որովհետև շատ պարադոքսալ մի երևույթ էր, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո այդ արհավիրքը վերաբերած հասարակությունը, Ստալինյան տոտալիտարիզմից հետո ազատագրված այդ հասարակությունը իսկապես փորձեց առադառնալ այնպիսի հիմնարար սկզբունքներին, այն նախագծին,
որի վերաբերյալ խոսակցությունը սկսվել էր 20-րդ դարի սկզբում եւ սկսվել էր ոչ միայն խորհրդային միությունում, այն ուներ իսկապես գլոբալ ավելի մասշտաբ։ Խոսքը գնում էր նոր հասարակության ձևավորման մասին։ Եվ այդ նոր հասարակության ձևավորման նախագիծը նախ եւ առաջ արտահայտվում էր ճարտարապետական եւ քաղաքաշինական մոտեցումների մեջ։ Դրա մասին ցավոք սրտի նույնիսկ մեր, հա, ճարտարապետության պատմության ուսումնասիրությունների մեջ քիչ է տրվում անդրադարձ, այ բուն խնդիրներին, որոնք վերջի վերջո ձևավորում էին միջավայրը, որովհետև ճարտարապետությունը եւ քաղաքաշինությունը նախ եւ առաջ ուղված է ձևավորելու հասարակության նորմալ կենսագործունեության համար միջավայր, բայց որոշակի ֆորմատի մեջ, եւ այն քաղաքը, որը մենք ստացանք 20-ականներից ընդհուպ մինչեւ սովետական միության փլուզումը, վերջի վերջո զարգանում էր որոշակի տրամաբանության մեջ, ունենալով բնականաբար շատ հետաքրքիր վարիվերումներ, որոնց մասին նշեց Կարեն Բալյանը, դա եւ 20-ականների էպոխաներ, ընդհուպ մինչեւ 30-ականների կեսերը, որից հետո այդ մոդեռնիստական պրինցիպները, վաղ մոդեռնիստական պրինցիպները, դրանից հետո մենք տեսնում ենք, թե ինչպես է անցում տեղի ունենում դեպի ստալինյան իմպերիալ ոճը, որը կիրառելով այդ նույն սկզբունքները կարողանում է իսկապես կատարել շատ հետաքրքիր մանիպուլյացիա, շուրտալ, հա, այդ պրինցիպները եւ ներկայացնել նոր քաղաքի վերաբերյալ պրոյեկտը ավելի հին հասարակարգի բնորոշ էսթետիկայով եւ քաղաքի կազմակերպման սխեմաներով։ Դա հստակ է եւ դա շատ հետաքրքիր ձևով է արտահայտվում։ Էսթետիկ առումով դա պարզ է, քաղաքաշինական առումով ստալինյան էպոխայի արված գլխավոր հատակագիծը կտրուկ կերպով մտցրեց փոփոխություններ Թամանյանի կողմից մշակված, ուրեմն առաջին Երևանի գլխավոր հատակագծի մեջ։ Եվ 60-ականներին մենք տեսնում ենք, թե ինչպես է հա տեղի ունենում այդ նույն նախագծին անդրադարձ, եւ հասարակությունը գտնվելով որոշակի վարանմունքի մեջ, ստանալով վերջին հաշվով մի շատ հետաքրքիր նոր ճարտարապետություն, թարմ ճարտարապետություն, նոր քաղաք, ձեռք բերելով վերջի վերջո իր իսկ սոցիալական կարիքների համար ամենաանրաժեշտ անհատական տարածքը, հա, դու գիտեք սոցիալական այն մեծ նախագիծը, որ իրականացվեց Խրուշչովի օրոք, բայց միևնույն ժամանակ հենց տանում է այն տարածքը, միևնույն ժամանակ իր մոտ առաջանում է դժգոհություն, պարադոքս է։ Եվ այդ պարադոքսալ հակասական վիճակը վերջի վերջով հանգեցնում է սիստեմի փլուզմանը, կասկածի տակ է դրվում սիստեմը, կասկածի տակ է դրվում նախագիծը, վերջին հաշվով դա բնականոն process էր, իհարկե բնականոն process էր, որովհետև ինչպես խորհրդային միությունը, խորհրդային համակարգը, որը ուներ մի նպատակներ, բայց այդ նպատակները իրականացնում էր շատ հակասական միջոցներով, այդ նույն հակասությունը մենք կարող ենք տեսնել նաև մշակութային զարգացման պրոցեսներում, հարային գիտակցության մեջ այդ նույն հակասությունը կարող էր երևալ, եւ ճարտարապետությունը եւ քաղաքաշինությունը չէին կազմում բացառություն, սակայն կառուցվածքի տեսանկյունից եւ ամբիցիաների տեսանկյունից թե քաղաքաշինական բոլոր պրոյեկտները խորհրդային շրջանում արված, նրանք ուղված էին ձևավորելու սոցիալական նոր տարածություն, նոր հասարակարգի համար, նոր տեսակի ազգի համար։ Ինչ է տեղի ունենում հետո։ Հետո մենք կարող ենք տեսնել այն բոլոր արհավիրքները, որոնք թափվեցին հետ խորհրդային հասարակությունների վրա, դրանք ճգնաժամերն էին, դրանք պատերազմերն էին, դրանք այն ֆրագմենտացումն էր, որը տեղ ունեցավ, իսկ դրանցում մենք տեսնում ենք, որ այդ ֆրագմենտացումները սկսում են տեղափոխվել, հա,
քաղաքային միջավայրերի մեջ եւ Երևանը դա այդ միակ քաղաքը չի ցավոք սրտի եւ վերջին հաշվով երբ մենք անդրադառնում ենք այն դեկումնային կետին երբ վերջին հաշվով հասարակությունները կրկին անդրադարձան իրենց քաղաքների պահպանման խնդրին երբ ակտիվ կերպով անդրադարձան երբ վերջը վերջո տեղի ունեցավ գիտակցության մեջ որոշակի լուրջ փոփոխություն փող կապակցված քաղաքում քաղաքներում տեղի ունեցող փոփոխությունների հետ Երևանի դեպքում դա շատ հստակ օրինակ էր ախ եւ առաջ դա Կինո Մոսկվայի ամառային թատրոնն էր երբ իսկապես հասարակությունը ճարտարապետության միջոցով կարողացավ վերանայել ողջ սկզբունքը հասարակական նոր նախագծի հետ կապված, որը նեոլիբերալ նոր իշխանությունը, քաղաքական իշխանությունը փորձում է մանիպուլատիվ ձևով առաջ քաշել։ Հասկացավ մի բան, որ հասարակությունը հասկացավ մի բան, որ կորցնում է տարածք, որը պատկանում է իրեն։ Չէ, հասկացավ, հասկացավ եւ կարողացավ հստակ կերպով արտիկուլացնել խնդիրը, վերհանել քաղաքական մակարդակի եւ առաջ քաշել իշխանության դեմ, սեփականատիրոջ դեմ, վերածել խնդիրը քաղաքական խնդրի։ Այդ էր պատճառը, ինչի մենք կարողացանք ունենալ այդ փոքրիկ հաղթանակը։ Դրանից հետո տեղի ունեցավ Մաշտոցի պուրակի հետ կապված խնդիրը եւ բազմաթիվ մանր այդ տեսակի խնդիրներ, որոնք վերջին հաշվով ձևավորեցին նոր տեսակի գիտակցություն եւ նոր տեսակի դիսկուրսիվ եւ նոր տեսակի քաղաքական նաեւ իրավիճակ։ Այսօր ըստիս խնդիրը ոչ միայն կոնկրետ 1 կամ 2 կամ 3 քաղաքային միջավայրում գտնվող հուշարձանների պահպանման հարցն է, որ մենք քննարկում ենք։ Այստեղ քննարկում է շատ ու շատ ավելի կարևոր ուղի, շատ ավելի խորքային խնդիր, կապված պատմության հետ, կապված հասարակության ընդհանրապես կազմակերպման պրինցիպների հետ։ Եվ երբ մենք այդ խնդիրները փորձում ենք մասնավորեցնել ճարտարապետական հուշարձանների պահպանման ձևաչափում, իսկապես անհրաժեշտ է շատ լրջորեն անդրադառնալ այդ խնդրին, որովհետև մենք տեսնում ենք, որ դա ոչ միայն Երևանում է, վստահ եղեք, սա միայն Հայաստանին վերաբերող խնդիր չի, սա գլոբալ process է, որտեղ դուք տեսնում եք, թե ինչպես նոր քաղաքական իշխանությունը, նոր էլիտան, հա, տնտեսական էլիտան, քաղաքական էլիտան, որը եկել է իշխանության, տենդենցիոզ կերպով փորձ է անում դուրս հանել քաղաքային միջավայրերից այն պատկերները, որոնք կարող են լինել վկայությունը այլ տեսակի հասարակարգի, այլ տեսակի հասարակական հարաբերությունների։ Եվ այս ցուցահանդեսը ես ուզում եմ ամփոփել իմ խոսքը, այս ցուցահանդեսը ունեցավ շարունակություն, այն ունեցավ մի մեծ ճարտարապետական կոնգրես, 15-րդ Վիենական ճարտարապետական կոնգրեսն էր, որը ընդունեց վերջում մի փաստաթուղթ, մի ռեզոլյուցիա, 19-րդ Վիենական կոնգրեսի ուրեմն ռեզոլյուցիաներ, պետիցիաներ ուղված հետ խորհրդային բոլոր հանրապետությունների քաղաքական իշխանություններին, դա նախագահն է, դա վարչապետն է եւ ուրեմն մայրաքաղաքների ղեկավարները, քաղաքապետերին, որտեղ որ կոչ էր արվում դիտարկել այդ էպոխայի 55-ից 91 թվական անցած ժամանակաշրջան ստեղծված խորհրդային մոդեռնիզմի, ուրեմն ճարտարապետական այդ հուշարձանները որպես համամարտկային համաշխարհային պատմության անթակտելի մաս կազմող նմուշներ եւ հուշարձաններ եւ նմուշներ եւ պահպանել այն եւ ռեկոնստրուկցիայի գիտական ռեկոնստրուկցիա ուսումնասիրել եւ գիտական ռեկոնստրուկցիա ռեստավրացիայի ենթարկել այդ բոլոր հուշարձանները, որպեսզի նրանք հասնեն
ապագա սերունդներին։